just na van jev meng hima kabatsang mer shat sireli mega yashika ya mikich kharank gida hima kasak du du et rakh es havatnum bats ugaki en grum batsumek perch batsumek ye sksank hing Երկու օր։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Ինչպես տեսնում եք, 13,019, ես 19,160 կուբկում արդեն 3 շաբաթ մնացել էի։ Հիմա դե այսպես գնացինք, էլի։ Հիմա կուբկներ եմ քաղալում։ Ցնոշնում։ Ինչ, ի՞նչ կարտա է, դրեժնայինը։ Ա, աստեղ ոտնա։ Զանինգը ռանդեր դեմ։ Այստես, գաչ, այս պասիվքեն պետք է կավ մեկ անգամ։ Մեկ անգամ։ Հիանեք, մեզ պետք չի շելի։ Ой, скин чей дрел. Че дрели? Тан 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 Мухаммед, Мухаммед. Где он так чедем в 25 рангерен? А мы не сен кумна. Ай, не, կարևորը հիմա 3 պատրոն հավաքելն է. Ա, ա! Գնա! Ու! Հոբա, հոբա, ուրու, չէ, ինչ, ես իմա ինչ անեմ, Ելի սկին ուզում որացանդնը, ուշար սկին չունեմ, մոտ անսավար է, սկինով եմ լավ խաղում, սկինով բոլոր ընգերներից լողում եմ, այս էր պիյու, աղ, պարզատ եմ, մեր էր հրսինից, մեր, մոնցա, ինետը, սերվերները, եկ ես ընշելի Նայք, երբ որ դուք այսինս կարակ բերեք այստեղ, ինքը կարա ներքևը կաշում, նայք ուրա։ Այս արդեն ջարդասկը լինեի։ Հնձրեմ։ Ջան, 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 ինչ էր, արզամ, ոգել է, կլնի ոչ կրիս, կլնի, ես համաձայն եմ ետտ մինարկեն, այո, Հանց, ես խաղը տոպերկուս բրնացի, երի վիտեսը, բայ ու եղութույն, հավություն, հաչէ ամոլի է երկ է, ուրավ, առ ամենաշատ իմոտ 610, բայց, այլ, սասկինս, ահ, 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 ահ,
Edgar dönem katının batı söyleyinler laf kalı dinler batı kısanır kurangı sanem parçasından bar den ya ay var çok fazla çok fazla bu rehir gülmek falan ki bile gülmek böyle açayım kapağını acık ay internet Hoppa! Hadi götün. Şimdi taça geçtiğim aramayınca ne araç arkam taça çamızım varken baksana satayım. İnternet. Da. İnternete bansalim kovaşçıyla. Esim esim. Dön bibinin. Չի թորնայս, ու այդի քոս խալներ, մինուս, ամ, Շատ լավ տղայ բայց արագ դա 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 իյո Ադա խնդրում եմ ինտերնետ Ես ուղղակի աղաչում եմ Ես իրան տոպանք պետք հատամ Չէ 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 նե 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 Давай, ты заслужил. Эй, пух, я мружаю. А, пероги, халана. Yes, yes, stop me. Давайте. Лавнер. Сенс. Ай, сенс. И мы ничего не делаем. О. Где вы? Вот здесь брата. Болев. Болев. Asa. Ants. Ya inchin kanım. Bade. Kırna. Stalk nave ne yediniz. Çe. Ura. Եվ մենք գնացինք խաղ։ Բաո, հիմա մենք խաղի մեջ ենք։ Գտնվում։ Ստեղ մեզ այդ գարը լավ կլինի։ Սատ կսատ։ Ադա խոչ չի ջարդվում ես։ Չի մանում։ Մենք գնացինք, ահանց կոլետ։ Pantera, ra, ra, ra. Oh, ay, mama, vat na kandola, varabskaya. Ad ganat sodiche. Ujo, mama, pachar. Che. Artan zero. Artan zero, artan zero. Bakın, bakın. Uuuu. Abres. Ay, mama otakaya. Dola varamskaya. Onda ekan. Kote. Hatırlam, yekortega muzum. Bot. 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 Bot.
կայնի։ Արա։ Դա ինչ են ինք։ Իմի նայնք։ Նայնք, միատ էլ թող զանգեն։ Վերսնենք։ Միատ էլ կզանգես։ Միատ էլ կզանգես։ Մատենակ, համ էլ էլ գարս 400 տարա, ես ասել է իմ նպատակս իարկ է դարնում է 20,000, ահան զնգում են։ Ներողություն, ճանա, ճանա, կյանքը բադր, ճանա, հիմա տարաջին անգան ստացվեց, պիշկենի, լկանի, Plus mat, kira kira ve, plus vip, plus etrio, sangue up, sangue up, oh.